մինչև որոշակի սահման հանդուրժող ենք, բայց երբ որ սահմանը անցավ, ում պետք է ուղարկել Վարդաշեն, կուղարկենք Վարդաշեն, ում պետք չի ուղարկել Վարդաշեն, կուղարկենք ոչ Վարդաշեն, իսկ ինչ վերաբերում է Բաքու գնալ գալու տրամաբանությանը, ենթադրում եմ, որ այդքան վստահ ասում եք, գնալ գալու ձևերը եւ ուղիները եւ կապուղիները դուք լավ գիտեք, այդ թվում ձեր քաղաքական ուժի ղեկավարի բազմամյա փորձի բերումով Բաքու գնալ գալու, մտնելու, դուրս գալու, տալու, առնելու եւ այլն եւ այդպես շառնակ։ Համենդեպս վստահ եք խոսում եւ դա միայն դրա մասին է վկայում։